Ինձ թվում է, որ բոլորիս էլ ժամանակ է պետք, թե ինձ, թե քեզ, թե երեխեքին, սենց մի քանի ժամում սենց որոշում ընդունելը կարծում եմ շատ սխալ է։ Ապեր զգուշեղի, սրահոտը լավ տեղ չի տանում, կամ սիրահարվել ես, կամ ես սիրահարվում ես։ Ինձ մեկի մասին ինֆորմացիա է պետք, ապեր։ Հարց չկա։ Հիմա ճշտում ես այդ Գագոյի ընկերուհին ով, ու ես ոնց կարամ իրեն տենել։ Ինձ գիտես ինչն ամենաշատը ցավացնում, որ դու ինձ օգտագործեցիր, որ ինքնագնահատական բացացնես։ Այդ քաղցից ինչքան հնարավոր է շուտ պետք է ազատվենք, ապեր։ Լավ, ես գորի հետ կխոսեմ։ Մենք պետք է հասկանանք ու ընդունենք, որ ձեր մաման էլ չկա, ու ձեր պապան իրավունք ունի նոր կյանք սկսի, նոր սեր ունենա։ Չի կարա, պապան ոչ մեկին չի կարա սիրի։ Աղջիկը մտուտ է։ Հա, ինչի՞։ Ուրեմն էդի Գագոյի ընկերուհու քուրն է, ու կասկածներ կա, որ ինքը տենց միամիտ չի եկել կամոտ։ Կորես, լավ չես տենում։ Լավ ես։ Դու ճոգում ես, որ առանց դեմ հետ նայելու քշում էի։ Կներես։ Կներես։ Հա, կներես։ Դու հասկանում ես գոնե, որ իմ հայելին, որ դու ջարդիր, քո ավտոյի գինը ունի։ Դես ինչ, ես ավոշ տապում եմ, արդեն ասցի կներես, ինչ ես ուզում էլ։ Բայց դու գիտես, ես սենց դեմը չնայելով տեղ չես հասնի։ Դու լայսենս ունես, դու ավշե գիտես էդ ինչա։ Ես քո հայելին կսարկեմ համարը դուր։ Աշխիս ընկերը քեզ թողել է, հա։ Համարը դուր, ես քեզ կզանգեմ։ Չէ, ես էլ փախնելու նոր ձև է, համարը տամ, չզանգես, չսարկես, որ քեզ չտենամ։ Քոնը դուր, ես քեզ կզանգեմ։ Լավ, ես քեզ կզանգեմ։ Մերի։ Իմ հետ ես։ Ստեղ Մերի անով մարդ չեմ տենում էլ ես։ Ասա։ Ո՞վ է Գագոն։ Ո՞վ է Գագոն։ Քեզ եմ արցնում, ո՞վ է Գագոն։ Գագիկը։ Լավ չես լսում դու։ Քրոջս ընկերն է։ Չես հարցնում։ Մենակ էդ։ Այսինքն է մենակ էդ։ Արի հարցս մի կրկնիտես, դեբիլի տպավորություն ես թողում։ Դու Գագոյին որտեղից ես ճանաչում։ Հիմա ես եմ հարցեր տալիս։ Նախ դու կպատասխանես իմ հարցին, հետո ես։ Դու Գագոյին որտեղից ես ճանաչում։ Ինչ ես ինձ հետևում։ Ուղղակի ճանապարհում եմ քեզ։ Դե ես հասա, ես մեր տունն եմ տեսնում ես, Լենայի։ Հա, ծանոթ է, ճանաչում եմ ձեր տունը։ Դե բա։ Դե բա ինչ։ Դե ես գնացի։ Հիմա ինձ sense գնում ես ու ինձ ներս էլ չես հրավիրում։ Չէ։ Հենա գորի ավտոն է կանգնածա։ Ազատ, ես քեզ չեմ տեսել ու մենք չենք հանդիպել։ Ես չեմ կարող անգերո չս խափեմ։ Չլսեցի։ Ինչը ձեր չի տալի չես լսում։ Ազատ, խնդրում եմ էլի, գորը կսպանի ինձ, որ իմանա մենք իրար հետ հանդիպենք, ու հանկարծ եթե մեզ իրար հետ տեսավ, գիտես ինչքան հարց է տալու ինձ։ Ու շատ ճիշտ կանեմ։ Խնդրում եմ էլի։ Օքեյ, մի պայմանով։ Ինչ պայմանով։ Որ իրար հետ գնալու ենք վազելու։ Դու իմա լուրջ ես խոսում ու դու վազելու ես։ Այո, քո ասելուց հասկացա, որ դու ինձ ահավոր վազացնելու ես։ Օքեյ, եթե տենց եմ անում, ուրեմն գորը չի իմանում, որ մենք հանդիպել ենք։ Օքեյ, ուրեմն առավոտ գնում ենք։ Հհհ, պայմանավորվեցինք ուրեմն։ Դե առավոտ տեքստ կանեմ քեզ։ Լավ, հաջողություն։ Մեկ է մերսի կոֆեի համար։ Օքեյ, դե գնա, որ գնամ։ Դու ինչ անտանելի ես, բայց դու առաջինը ես էլի եմ ասում, շատ անտանելի։ Բայ, հաջողություն։
Հատենց էլ պետք է արվում։ Հոպա, ապել ավ դու էլ մի արի, հեկավ ստեղ այս էլ մի։ Գայ։ Կներեք, մենք ծանոթ են։ Չես հիշում ինձ։ Կներեք, բայց երևի դուք ինձ ինչ-որ մեկի հետ շփոթում եք։ Անհնար է։ Անունդ Գայն է, չի՞։ Ես էլ Ջորժն եմ։ Մենք Երևանում ենք ծանոթացել։ Ինչ-որ չեմ հիշում, կներեք, ես գնամ։ Սպասի, ուր ես գնում։ Էսքան տարի հետո հազիվ հանդիպել ենք, դու ուզում ես գնաս։ Ուր ես գնում։ Տուն։ Ոնց ես գնալու, ոտքով։ Ես մեքենայով եմ գտանում քեզ, որտեղ ես ասել։ Շնորհակալ եմ, կարիք չկա, ես էստեղ եմ արել։ Շատ լավ, դա ինձ ձեր ինչ ես ասել։ Չէ, կներեք, սա իմ տունը չի։ Բան չկա, դու ինչ ես կարող վերաբերել, ես եմ քեզ հրավիրում։ Արի գնանք սուրճում ենք, ինչ կասես։ Չեմ կարծում, որ դա լավ գաղափար է։ Արդեն նեղացնում ես։ Այն, որ ինձ չհիշեցիր սկզբում, մի քիչ նորմալ էր, բայց հետո որ մերժում ես իմ հրավերքը, դա արդեն ծիրուջ։ Իրոք վիրավորում ես, այո, նաև մերին խոնում ես։ Մերին որից տեսնում եք, դես ինչ ջերմ անդին։ Ասի, դուք մերին որտեղից եք ճանաչում։ Գայ ջան, քեզ ինչ ա եղել։ Դու ինձ էլ շատ լավ ճանաչում։ Գիտես քանի անգամ ենք հանդիպել Երևան։ Իսկապես կներես, բայց ես հիմա Արի, արի, խոհիդ մի բան ինչի, ես էլ տեսնում եմ։ Գիտես էլ ֆարմաս դեմքից է տերևում։ Արի գնանք, կնստենք, դու էլ կպատմես ինչ ա եղել, ես էլ հաստատ քեզ կօգնեմ։ Ինչով կարողանամ, իմացի որ կողքի դես, լավ։ Բարև Սաշ։ Բարև ու վերջ։ Ես իշտ հազա ձևերա, արի մոտիկ։ Ես նեղացել եմ քեզանից։ Նեղացել ես, գնա։ Եկել եմ ասեմ, որ սուտ ասան ես։ Չի հասկացա։ Սաշ, ես քեզ ուրիշի հետ եմ տեսել։ Հա, ինչ անենք։ Ոնց ինչ անենք, ես տենց համաձայն չեմ։ Ինչին։ Դե որ բացի ինձնից քո կյանքում ուրիշն է լինի։ Կարող է ես ասել եմ տերեմ։ Պեչատ կա պասպորտիդ մեջ, կա իմ ազգանունը։ Չէ։ Դե որ չէ, ուրեմն ինչ ար։ Փոշմանելու ես։ Ինչի հանկարծ Գագիկին հիշեցիր։ Ընդհանրապես քեզ ինչ իմ կյանքը։ Ես եմ ստեղ հարցեր տալիս։ Գիտես, լուրջ մտածում եմ, դու հոգեկան խնդիրներ ունես։ Ա, այսինքն, ով լիներ քո տեղը չունենար։ Ես քեզ չեմ թողե դու գնաս։ Իսկ ես քեզ չեմ էլ հարցնում։ Լսի։ Ես համբերատար տղա եմ։ Ու չեմ սիրում կնոջ վրա ձեն բարձրացնեմ։ Ու չեմ ուզում, որ ես ուրիշ քայլերի գնամ, հասկանում ես? Ձերքս թող։ Կոր։ Սենյակը գնամ։ Ես չեմ ուզում խանգարեմ ձեզ, բայց կռվել է լավ բան չի։ Չլսա, ասում եմ սենյակը տանցի։ Չէ, ինչի։ Թող գա։ Թող լսի։ Անկա դուրը փագի։ Ինչի։ Ուզում եմ հասկանամ վախենում ես, թե ամաչում։ Երկու օր հետո մարդավար է խոսացի։ Կորցրեցիր քեզ։ Ես ինձ կորցնողներից չեմ։ Դու վախենում ես ուղղակի որ քորդ կիմանա։ Բայց երևի թե լավ կլինի որ իմանա որ կարողանա կանգնացնի քեզ։ Դու մենակ մի տարբերակ ունես։ Ճիշտը պատմելը։ Ես արդեն 1000 անգամ եմ ճիշտը պատմել։ Պարզվում է բաներ կա որ դու չես ասել։ Ու դրանք իմ համար շատ կարևոր են։ Հա ու որնա կարևոր։
Հենց որ Գագոն քրոջը տանգերնա։ Հետո ի՞նչ։ Հետո այն, որ այդ լիքը բանա փոխում։ Հա։ Հասկացար, որ անտեր չեմ ու չես կարա անասել, ինչ որ ուզում ես։ Քեզ Գագոն ասեմ ես հետ ես։ Գագոն ա քեզ ուղարկե։ Լսի, ես ուրեմն չեմ էլ տեսել, չեմ էլ ճանաչում։ Բա ասում ես քրոջդ ընկերնա։ Հա, ընկերնա։ Բայց ես իրան դեռ չեմ հանդիպել, չեմ տեսել անձամբ, չեմ ճանաչում, հասկանում ես։ Մի քիչ շատ ամեն ինչ համակնում։ Ես չգիտեմ դու ում հետ ինչ ունես։ Ինձ ոչ մեկ չի ուղարկել, ես ուղակի առաքիչ էի։ Իմ գործն էի անում։ Ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա, ես գնում եմ։ Համա չթող ես աղջիկը տարածքից դուրս գա։ Մտածեցի կարող եք հարցած լինես, գանք ես տեր մի անգամ ստեղ շատ երևանյան հիշողությունների գիրկը կընկնես։ Դու չասեցիր Մերեին, որտեղից ես ճանաչում ու երբ ես իրան վերջին անգամ տեսել։ Դե, ոնց նշեցի Երևանից, բայց չեմ էլ հիշում երբ եմ տեսել վերջին անգամ, վաղուց էր։ Ես էլ քեզ էի ուզում հարցնել, ոնց ա Մերեին, ինչ անում, ինչ զբաղվում։ Չգիտեմ, երևի լավ ա, տեղյակ չեմ։ Չեմ հավատում, էն էլ դուք ա, որ այդքան կապված եք իրար հետ։ Կներես, բայց ոչ մի կերպ չեմ կարողանում քեզ հիշել։ Չես կարողանում ինձ հիշել։ Չէ, կհիշեցնես, որտեղից եմ քեզ ճանաչում։ Նեղացնում ես լուրջ, նեղացնում ես, չնես զգացում ա դեմքիցդ լուրջ, մի տեսեք տեղում չես, շատ խառնես մտքերով, բայց ամեն դեպքում ես չի հիշել։ Կներես, որքան էլ փորձում եմ, չեմ կարողանում մտաբերել։ Արդեն ասել եմ որտեղից, բայց դու ուղղակի մի ցանրաբեռնի դից անիմաստ բաներ ուտում ես։ Մենք կարող ենք նորից ծանոթանալ։ Ես Ժորժն եմ։ Այդ արդեն գիտեմ։ Դե հիմա ինձ քո մասին պատմես, ասա տեսնեմ ինչ ես վիճակում։ Այսինքն ես վիճակում։ Դե մի տեսակ խեղճացած ես, քեզ կորցրած։ Տեղում չես ու քո նման չես գալ։ Հիմա իմ կյանքում մի քիչ դժվար փուլա, ամեն ինչ խառնվել է իրար։ Ինչով կարող ես օգնել։ Ամեն ինչ լավ կլինի։ Էլի լավ կլինի, ես բան չասեցի, բայց ինչով կարող ես օգնել։ Խիստ անձնականը։ Գայ, մենք օտար մարդիկ չենք։ Կներես, բայց ես քեզ չեմ հիշում։ Ստացվում է, որ ես քեզ չեմ ճանաչում։ Իսկ եթե ես քեզ ոչ ճանաչում եմ, ոչ հիշում, նշանակում է, որ օտար ենք։ Օտար չենք, դու իմ անունը գիտես։ Ես գիտեմ քո մասին ամեն ինչ։ Ասում եմ, այդքան արդեն բավական է։ Այդ մատուցողի անունը չգիտես, չէ՞։ Ինքն էլ քո մասին ոչինչ չգիտի։ Իսկ ես քո մասին ամեն ինչ գիտեմ։ Բարի դուրս գանք։ Ինչի համար։ Շտապում եմ, պիտի գնամ տուն։ Գայ։ Քեզ ինչու մենք նեղացրել ա։ Հասկացա։ Ես էլ քեզ չեմ ծանրաբեռնի, բայց արի սենց անենք։ Վաղ առավոտյան ես կգամ հետևից, մենք կհանդիպենք ու դու ամեն ինչ կպատմես։ Դի։ Այդպես չի լինի, չես կարող գալ։ Ու իմ ընկերոջը դա դուր չի գա։ Արի դու մտածի թե քո ընկերոջը ինչ դուր կգա, ինչ չի, ավելով դու քո մասին մտածի։ Դու մտածի քեզ ինչ ա պետք։ Հիմա զգացում ես դրա կարիքը ունես։ Արի դուրս գա։ Լավ։ Գայ, վաղը հանդիպում ենք։ Ու դու ինձ ասում ես, թե ես քեզ ինչով կարամ օգնեմ, լավ։ Չէ, չեմ լսում։ Ալո։ Վարդ, ի՞նչ կա, նորմալ ամեն ինչ։ Գայանեն ի՞նչ անում։ Գայանեն դեռ տանը չի։ Ժամը կես առաջ հետը խոսեցի, ասես գնում եմ տուն։ Չէ, Գայանեն դեռ չկա։ Լավ, ես հիմա գալիս եմ։ Չէ, ես ամեն արդեն վերահսկողությունից դուրս եմ գալիս։ Պապիտի խոսանք։ Յաա,
դուրս քեզ տեսնող էի տղա ջան, նստի։ Ասա բալես, լսում եմ։ Պապ, ինձ փողա պետք։ Փողա պետք, գնա աշխատի։ Պապ, լուրջ եմ ասում, ձեր առնելու ժամանակը չի։ Իսկ քեզ ո՞վ է ձեր առնում։ Դու։ Կոտոված քարտով չեմ կարում տուն վարձեմ։ Փաստորեն մեր տունը քեզ փոքր է գալիս, հա՞։ Տեղ չես անում։ Փոքր չի, ուղղակի անցանկալի մարդիկ կան։ Լսի տղա, Գայանեն իր տեղը ունի, դուք ձեր դրանք տարբեր բաներ են։ Հետո որ ճիշտ ասեմ, ինձ թվաց երեք մեկ խոսեցինք ու դու ինձ հասկացար։ Չէ պապ, չհասկացա։ Ու չեմ հասկանում նույն ձև, թե ինչ ենք մենք այսքան փողի մեջ այդ ավտոները քշում պապ։ Դու գոնե այդ հարցը չպետք ատես, մեծ տղա ես, հասկանում ես ինչ եմ ասում։ Չէ, մեկա չեմ հասկանում։ Էդ ինչ է քթիթ չի գալիս։ Ասենք են, որ ընկերներս կլաբ են աշխատում ու ինձանից ավելի լավ ավտո են քշում։ Ես ինչ եմ քշում։ Դե պապ, էդ դու։ Տղա ջան, միելի ցուցանուր, ավտոն ընտամերը տրանսպորտի միջոցը, տեղափոխման միջոց։ Որ մենք կարանք մեզ թույլ տանք ավելի լավ տրանսպորտ ունենանք, ինչի չունենք։ Դե, եթե ուզում ես լավ ավտո քշես, քեզ լավ զգաս, գնա աշխատի։ Այ, շատ ճիշտ ասացիր, ընկերները դա աշխատում են, դու էլ աշխատի։ Հասկացա, լավ կաշխատեմ։ Այդ քո կաշխատեմը ես մենակ լսում եմ, ուզում եմ տեսնեմ, տղա ջան, տեսնեմ։ Պապ, քարտս ակտիվացրու, մի քանի բան ունեմ առնելու։ Դե բան ունես առնելու, գնա աշխատի։ Հենա, ընկերներիդ պես գնա կլաբում աշխատի, ուզում ես օֆիսում աշխատի, մենակ աշխատի։ Ինձ այդ փողը հիմա է պետք, պապ, դեպոզիտ պետք է անեմ։ Ես քեզ ոչինչով չեմ կարող օգնել։ Պապ, ես դուրս եմ գալիս։ Պապ, չես տա ուրեմն կվերս։ Որ հաշիվս եմ նայի մտե, բան չկա։ Քեզ թվում այդ այդքան շոտ էրևելու, ա։ Էրևալու է, եթե փոխանցես։ Հենց հիմա այդ եմ անում։ Իշքան ես փոխանցում։ Իշքան ասել է, մեկ երորդը։ Բա մնացածը։ Մի շապատվա մեջ լրիվ փողը կստանաս։ Բայց ընենցա, որ իմացի յանի, ես թե մարացվես պագվաշի։ Ես կովատ ապրանքի պատճարով ահագինը հաճախորդություն եմ կործիլ է։ Սպասի փողերը փաղեմ, եթե կհասկանանք։ Ես քո երկար տարիները աշխատում եմ, չեմ ուզում նեղացնեմ։ Բայց նեղացրիր։ Շուկա մտնելը ու շուկայում մնալը հեշտ բան չի։ Ես էլ ցավ հասկանում եմ։ Որը պետք է ճոգեմ ոնց ա ես ամեն ինչը։ Դե հասկացի։ Դա չէ, հաջորդ անգամ էլ չի լինի։ Ես այն հասկացա, որ պետք է հիմի բանից ամեն ինչի գլխին ես կայնեմ անձամբ։ Դե շատ լավ է, որ հասկացար։ Ես սպասում եմ։ Սենց բա պետք է չլինի։ Դու ով ես? Իմ տան մեջ են գորում։ Ես գորում եմ։ Ասեցի իմ տան մեջ ոչ մեկ, ձեն չի բարձրացնում։ Ես գնում եմ։ Գնա։ Ձեռս առնում։ Տանը դիմացի հաստավիզը չի թողում, որ գնամ։ Նորմալ արտահայտվի, հաստավիզ չի։ Լսի, իմ նարվերը էլ չի հերիքում։ Հերիքա էլի, հերիքա, էլ չեմ ուզում ստեղ մնամ, արի հաստավիզի տասա, որ ես գնում եմ։ Դու մնում ես։ Ասեցի, ես գնում եմ։ Դու մնում ես։ Ինչի՞։ Դու ասեցիր, որ ես կարամ գնամ։ Ես էլ չեմ ուզում մնամ, ես գնում եմ։ Կամաց, ես քո հետ հանգիստ եմ, չէ խոսում։ Գիտես ինչ կա, դու ընդհանրապես իմ հետ մի խոսա։ Ուրեմն սենց, դու կմնաս տեղ, մինչև մի երկու բան կպարզվի։ Գնացել է էլի, ասա, ինչի հետ եկա։ Այդ քո սխալներ։ Արի կլինի համարի, որ ես նորից գնացել եմ, խնդրում եմ էլի, ոչ մեկին չեմ ասի, խոսք եմ տալիս, ոչ մեկին չեմ պատմի ինչ որ տեսել եմ, մենակ թող գնամ էլի, էլ չեմ դիմանում։ Կլինի դու ավել նուրդ, պրոբլեմներ չստեղծես։ Պրոբլեմներ, օքեյ, հիմա կտեսնես պրոբլեմները ոնց են լինում։ Դե նա ինչ փոշմանս անկանտաննա։
Ինձ թվում է ես էլ չեմ ուզում ձևացնեմ, գիտես? Հենց քրոջիցդ էլ կսկսեմ։ Դու այնքան հիմար ես, որ անկային քաշես ես պատմության մեջ։ Շատ խելոք խելացի անջիկես։ Ու ամեն ինչ անենց կանես, ոնց որ ես եմ ասում, որ շուտ գնաս տուն։ Անեմ այն ինչ որ դու ես ասում։ Դու պրոստը ուրիշ ելք չունես։ Ես ոնց եմ զզվում քեզանից, դու ուղակի չես պատկերացնում։ Պատկերացնում եմ։ Անհամբեր սպասում եմ այն օրվան, որ դու էլ չես լինելու։ Հավատա, ես միշտ եմ լինելու։ Այն կյանքով, որ դու ես ապրում, հաստատ երկար չեն ապրում։ Ճիշտ է, դու հիմա մի քիչ խառնես ու ինձ չես հիշում, բայց այդ կապ չունի։ Երբ կհասնենք։ Ուղիղ երկու րոպեից։ Այդ ընկերը դա է քեզ այդ վիճակի մեջ գցել։ Չէ։ Լավ, հետո կխոսանք, երբ որ դու ինձ սկսես վստահել։ Բայց լավ իմացի, ինչ ուզում ալինի, եթե դու ինչ-որ մի բանի կարիք ունես, մի անգամից կարող ես ինձ դիմել, ես ամեն հարցում կփորձեմ քեզ օգնել։ Շնորհակալ եմ։ Դու էլ հասա, Գանջ։ Սիր ենջելի հետ։ Խոսացի, ասեցի, որ շտապ կա։ Ինչ ասեցի։ Նես կզվուն չեմ ու չմարեց, մեծ հետ ասեցի մատուցող չունենք ու դու էլ խանումվել ես իրար, ասեցի, որ կկա։ Դե լավա։ Չեմ ասկանում։ Ինչ է արել կավ ինջելի մեջ։ Գրվել եք։ Եվ կգա։ Արդեն գալիս եմ։ Այսօր Ջեքն ու ընկերներն են գալիս ռեստորան։ Ինչի համար։ Չգիտեմ։ Ուզում եմ ամեն ինչ անթերի լինի։ Առաջի հերթին դեմքի տակտահայտությունը փոխի։ Երևի ինչ որ առիթ ունեմ նշելու։ Բասա գնամ երկերս պատրաստեմ։ Օքեյ, լավ։ Ես խոսեցի երեխեքի հետ, նրանք ինձ հասկացան։ Կարծում եմ, որ նման խնդիր էլ չլինի։ Դու ինձ չես լսում։ Կներես։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան, ուղղակի մի պահ մտքերով էի Մերի մասին էի մտածում։ Մենք Մերիին էլ կնդրադառնանք, բայց ոչ այսօր։ Արի այսօր խոսենք մենակ մեր մասին։ Գայն, մենք նոր փուլ ենք սկսում։ Արի մի քիչ էգոիստ լինենք, մոռանանք ամեն ինչ այս աշխարհը։ Ինչ ես անում, երեխեքը կարթնան անհարմար ա։ Երեխեքը քնած են։ Իսկ Սաշը։ Իսկ Սաշը ուշ կգա։ Չի, ինչ ա պատահել։ Արի այդ մասին չխոսենք։
նորից եմ ասում։ Արի ես որ մտածենք մենակ մեր մասին, մենակ իմ ու քո։ Մալատեց, պապ, ես չի գիտեի, որ դու սենց սիրել գիտես, ալալա։ Վարը ձեզ։ Այո, ապեր։ Լավ ես, Գորջան։ Ինչ-որ բան այն չի։ Ինչ։ Ասում եմ, ամեն ինչ օքեյ է։ Նորմալ, կամոտ։ Իմ մոտ էլ։ Ինչ աղավ, ապեր, կթար են գերողուտ։ Հա, փախել է ինչ-որ մեկ ետ։ Էլ ինչ է ապախնում։ Դենց է էլի։ Եսօր ոչ մեկի վրա չես կարա հույս դնես։ Եսօր քո հետ է վաղը ուրիշի։ Ապեր, ես ասա թե մեզի սպասարկեն, հա։ Լավ։ Ինչ եղավ, Գոր, ինչ եղավ։ Ոչի բան, մտքերով էին եղբեր։ Այսօր ամեն ինչ մոռանում եմ։ Այսօր աչքիս լավ խմում եմ։ Ստա ասեմ աբույտ կպագեն, մեզերի կավար, դժալու եմ։ Հավայ։ Գյորջին է զանգի, ամ ձերնեց լվամ գմ։ Մինչև ուտել խմելը ասեմ, որ անգամ է ելին քեզանով հետաքրքրված, աղջիկը չի հանգստանում, հա ուզում է իմանա քո մասին ու մերի, ոնց որ չհավատա, որ ասում է սիրում եք իրար։ Նորից, հա։ Նորից չէ, կրկին։ Չեմ ուզում պրոստը քրոջս նեղացնեմ, բայց ես անգամ հետնես կխոսամ, որ էլ ես թե մանրին չխառնվի։ Դե ինչքան կարամ կցրեմ։ Հա, բայց նենց ծրի, որ համոզիչ լինի աղբերս։ Մնումա դուք լավ խաղակ։ Հա, ես մեհերն է խելոք տողա, հա։ Մատը տաս բերանը չի կծի։ Չես կարաս ես աղբերս, սուսպ ու խելոք մարդը երբ որ ունից հանես, կարողա շատ վտանգ որ դառնա։ Դե լավ դու էլ, հա։ Ես զարմանում եմ, մերի նման աղջիկը ոնց էս թրջվածին սիրել։ Հելը գող դեմքին նայ, ես հանգամ ում ես բրնել։ Գագիկ ինգերում։ Որ ինչ։ Դե դու փոքր քրոշնը զբրնես, էլ ասի մեծին բրնը։ Խոսք եմ տալի, մի շապատից է տաղ չկա առանց ինչ չի կարա ապրի։ Մեծ մարդ ես աղտերս։ Ոչ, սուրդ գացողությունները մեր կյանքը երկարացնում։ Լավ է կար։ Ընգավ թակարտը։ Մի եսքան ռոքֆոր պանել էի դրել, ոնց կարող չենք ներ։ Ես ով ա։ Ես պետք է գնամ։ Ուր ես գնամ։ Գոր գիտի։ Հենց էդ է չի գիտի ու չեմ էլ ուզում իմանալ։ Խնդրում եմ։ Մինով է բան չեմ չհասկացա։ Ուղղակի ուզում եմ գնամ ես տնից, էլ չեմ ուզում ունեմ ես տան մեջ։ Կօգնես։ Ես քեզ օգնեմ։ Խնդրում եմ։